Բարև ձեզ, եկեք լուծենք այս խնդիրը, կարոչակեմ ինք նույն միատ փորձեք, հետո շարնակեք նայել այս վիդյոն։ Ուրեմն, ինչ պետք է անենք, ուրեմն պետք է ստեղծենք միատ ֆունկցիա, որի անունը սամ է, որը կընդունի մի զանգված և իր նպատակը գումարել բոլոր իր ներքին արժեքները և վերադարձնել արդյունքը։ Բայց դեռ միատ սենց խնդիր կա, որ զանգվածի մեջ կարող են լինել նաև ուրիշ զանգվածներ, որի մեջ կարող են լինել ուրիշ զանգվածներ, որի մեջ կարող են լինել ուրիշ զանգվածներ, և այդ բոլոր զանգվածների մեջ նաև կարող են լինել թվեր, որը պետք է ամբողջովին գումարել իրար և ստանալ մեր պատասխանը։ Ինչպես կարելի է սա լուծել։ Դե նախ և առաջ եկեք պարզ վարիանտը լուծենք, թե ինչպես կարելի է մի զանգված, որը ընդամենը ունի թվեր, գումարել և ստանալ իր պատասխանը։ Եկեք այդքանը լուծել մի հատ։ Ուրեմն ստեղծում ենք մի հատ function sum, որը ընդունում է զանգված, և մենք պետք է ուրեմն իր արժեքները գումարել և վերադասնել, okay, շատ արժեքներից ստանալ մի արժեք, հա, շատ արժեքները գումարել և ստանալ մեկ, մենք պետք է reduce, եկեք այդպես է անել, ուրեմն r.reduce, և դա վերադասնելու ենք իրականում return, և reduce-ը ինչ է ընդունում, ուրեմն մի հատ function, և նախնական արժեքը, որը թող լինի 0, որը ուրեմն ստեղ ընդունում է ագրիգատորը և արժեքը, և ստեղ ինչ պետք է անենք, դե պետք է ուրեմն վերադարձնենք ագրիգատորը պլուս արժեք, այսինքն ինչ կստացվի, եթե մենք ուրեմն այս sum ֆունկցիան կանչենք ինչ-որ մի սովորական զանգվածը, որի մեջ ընդհանրապես կան թվեր, ասենք 5, 43 և 2, հա, ուրեմն նախ և առաջ այս 5-ը կգնակը մտնի այս ագրի մեջ կգումարվի 0-ի հետ, հետո 43-ը 5-ի հետ, հետո 2-ը 48-ի հետ, հա, ու մենք կստանանք մեր պատասխանը, եկեք ուրեմն ստուգենք, alert, run անենք, 50, ճիշտ է, okay, հիմա, իսկ հիմա միատ ուրիշ խնդիր, որը բավոր էս արժեքը լինի միատ ուրիշ զանգված, այդ ժամանակ ինչ ենք անելու, դե այդ ժամանակ ինչ անենք, եկեք այդ զանգվածի գումարումը վերցնենք և այդ արժեքը ուրեմն ավելացնենք ստեղ, այսինքն ինչ կարող ենք անենք, կարող ենք անենք այսպես, եթե array.isArrayVal, եթե այս val-ը իրոք զանգված է, ապա այդ ժամանակ մենք պետք է ուրեմն այդ զանգվածի բոլոր արժեքները գումարենք իրար, չէ, այսինքն val.reduce, և ստեղ ուրեմն անենք aggr plus, սա վերադարձնենք արդյունքը, բոլոր ուրեմն անդամների գումարումը, այսինքն ստեղ կգրենք function, որը կսկսի ուրեմն 0-ով, հետո ստեղ կանենք ուրեմն aggr և val, և ստեղ ուրեմն կվերադարձնենք aggr plus val, չէ, եթե ճիշտ հասկա, հիմա ուրեմն նշանակում է ստեղ կարելի է դնել միատ ուրիշ ներքին զանգված, որը կունենա ասենք 3 և 4, եկեք ավելի պարզացնենք ես թվերը, 1, 2, 3, 4, 5, ոկե, այսինքն սա կլնի 8 պլուս 11, 15, չէ, պետք է որ ստանանք 15, եկեք տեսնենք այսքանը կաշխատի, թե ոչ, 15, ստացվեց, շատ լավ, բայց խնդիր կա ստեղ, բա որ այս արժեքը նաև լինի զանգված, ինչ ենք անելու, ուրեմն պետք է եվս մի հատ, ուրեմն if array.isArrayVal անենք, և, okay, հիմա այս ուրեմն զանգվածի բոլոր անդամները ուրեմն գումարենք իրար, կպցնենք, հետո դա գումարենք ագրի, և վերադարձնենք այդ արդյունքը, չէ, այսինքն, ուպ, գնեք, այսինքն ստեղ պետք է վերադարձնել aggr plus, val.reduce, որը կընդունի միատ function, որը էլի կսկսի 0-ով, սա կընդունի ուրեմն մի հատ aggr և մի հատ val, և ստեղ կվերադարձնենք aggr plus val, չէ, okay, սա այսին ինչ է ստացումը, որ մենք կարողանանք ծանկացած զանգվածի ներքին զանգվածի ներքին զանգվածը գումարել իրար, բայց բա որ այդ զանգվածներ ունենա իր մեջ ներքին զանգված, կրկնենք ես ամեն ինչը, չէ, ու երևի արդեն նկատել եք, որ մենք անընդհատ գրում եք նույն կոդը, անընդհատ IS կոդը, IS, ոնց ասեմ, ուրա, IS reduce-ի կոդը, IS ամեն ինչը, իսկ հակառակը IS մասը,
մենք անընդհատ ոնց որ կրկնում ենք, անում ենք reduce, եթե զանգված է, sense անենք, եթե void sense անենք, հետո տա-տա-տա-տա, ու անընդհատ ոնց որ կոդը կրկնում ենք։ Բայց ինչու, եթե մենք արդեն ունենք ֆունկցիա, որի մեջ այդ տիպիսի կոդ կա։ Եկեք անենք մի հատ շատ ավելի խելացի եւ խորամանկ բան, քանց թե այս ամեն ինչը անել, եկեք ընդհանրը ստեղ վերադասնենք return agger plus sum val։ Ու, ես ի՞նչ ստացվեց ստեղ։ Հենց մի հատ եկեք ուշադիր նայեք։ Ուրեմն նայեք, ի՞նչ է ստացվում, որ այս զանգվածի բոլոր անդամներով մենք պատտվում ենք։ Եթե որևէ արժեք մենք ստանանք, որը զանգված է, մենք իր ներքին բոլոր արժեքների գումարը պետք է ստանանք, չէ՞։ Որպեսզի դա ստանանք, մենք կառուցում ենք sum։ Sum-ը որոշում է այդ զանգվածի գումարումը, եւ մենք այդ գումարումը ընդհանրապես կպցնում ենք եղած գումարման մեր ագրեգատորի եւ վերադարձնում ենք։ Եթե զանգված չի, հենց այդ արժեքն են գումարում ագրեգատորի եւ վերադարձնում արդյունքը։ Եվ ինչ է ստացվում, որ այս, քանի որ անընդհատ ինքը limit չունի, էլի, անընդհատ հենց զանգվածա տեսնում, մտնում է մեջը։ Եթե այդ զանգվածի մեջ զանգվածա տեսնում, մտնում է մեջը։ Եթե այդ զանգվածի մեջը մտնում, մտնում է մեջը։ Ու այդպես անընդհատ կարևոր չի ինչքան զանգված կա զանգվածի մեջ, ինքը անընդհատ ուղղակի կպտտտի կհաշվարկի բոլոր իրանց, ուրեմն գումարումները, եւ հետ կգտտտտտ ու ամբողջը մենք կստանանք ամենավերջում։ Այսինքն, եթե մենք անենք այսպիսի մի հատ հարց, մի րոպե։ Ստեղ նայեք ինչ կա, ստեղ կա մի հատ զանգված, որի մեջ կա թիվ, հետո մի հատ ուրիշ զանգված, հետո մի հատ ուրիշ զանգված, որի մեջ կա մի հատ ուրիշ զանգված, հետո էլի թիվ, հետո էլի թվեր դրսի զանգվածների մեջ եւ այլն եւ այլն։ Այսինքն կապ չունի ինչքան զանգված ու ինչ խորությամբ է պետք հավաքել, այս մեր ֆունկցիան կհաշվարկի եւ կստանա ճիշտ արդյունքը։ Եկեք ստուգենք։ Ուրեմն մեզ պետք է 110, այդտեղ տեսնենք, աշխատում է 110։ Voilà։ Այսինքն, որպեսզի մենք անընդհատ չստուգենք, օ, եթե զանգված է, պետք է իր սամը հաշվարկենք եւ նորից կրկնենք այս ամբողջ վիդյուսը իր մեջ, դա անիմաստ է։ Մենք արդեն ունենք ֆունկցիա, որը գիտի հաշվարկել զանգվածի գումարումը։ Դենց որ եթե մենք հանդիպում ենք զանգված, մենք ընդհանրապես կանչում ենք այդ ֆունկցիային, որպեսզի հենց այդ գործողությունը անի մեզ համար։ Ոչ թե կրկնենք այդ կոդը, անընդհատ գրենք, բայց միշտ եթե մենք ինքնուրույն գրենք, կհասնենք ինչ-որ մի չափի, չէ՞, ինչ-որ խորությանը, որը եթե մեզ տրվի մի հատ զանգված, որի մեջ կա զանգված, որի մեջ կա զանգված, որի մեջ կա զանգված, տտտտտ ավելի շատ, քանց թե մեր կոդը, մեր կոդը չի աշխատի էլ։ Իսկ sense կապ չունի, կարող է 25-ից զանգված իրան մեջ լինի, այս կոդը ճիշտ կաշխատի, օքեյ։ Recursion-ը այս ժանովը շատ հետաքրքիր, որ ինքը հնարավորություն է տալիս, որ ինչ որ մի լուծում դու կարողանաք նորից օգտագործել ինքն իր մեջ, օքեյ։ Սա մանավանդ շատ է օգտագործվում, երբ որ մենք աշխատում ենք ծառերի հետ, հա, երբ որ ինչ-որ ծառը պետք է սենց քայլենք։ Այդ տենց թեմաների մասին խոսանք ապագայում, բայց հույսով եմ գոնե այսքանը բարձր, եթե ոչ կարաչակեմ debugger-ով քայլեք իր մեջ, եւ ուսումնասիրեք, կարծում եմ կլինի բավականին բարձր։ Շատ շնորհակալություն, շուտով կհանդիպենք։ Առաջադրանք։